եկել այսօր։ Այսօր հիմնականը եկել ընկելի Հայաստանի Հանրապետության կառավարությունից պահանջենք, որպեսզի էլի, քանի որ գիտեք, արդեն այսօր 19-րդ օրն է, որ Արցախի Հանրապետությունը գտնվում է բլոկադայի մեջ, այսինքն հազարավոր ծնողներ եւ երեխաներ իրարից անջատված են այսօր։ Մի երեխեքի կամ ծնողների մի մասը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, մի մասը գտնվում է Արցախի Հանրապետությունում, դա մարդու իրավունքների կոպտագույն խախտում է, որը այսօրվա վրա էլի ոչ մի դրական, ոչ մի քայլ չենք տեսնում, թեկուզ տեսել ենք Հայաստանի Հանրապետության վարչապետը պարոն Փաշինյանը Ռուսաստանի Դաշնությունում անձամբ նախագահ Վլադիմիր Պուտինին ասել, որ Արցախի բանը ճանապարհը փակ է, Լաչինի Միջանցկի ճանապարհը փակ է, եւ այլն, եւ բայց ոչ մի ձեւի դրական քայլ չեն անում, այսինքն փաստորեն եկել եք այն համոզման, որ Ռուսաստանի Դաշնության խաղարար ուժերը չեն կարում իրենց խնդիրը կատարեն, էսա, բայց մեկ էլ, որ ասում ենք Ռուսաստանի Հանրապետության խաղապահ ուժերը չեն կարում, ինչ որ մի տեղ էլ արդեն չգիտեմ, չեն կարում հասկանանք, ոնց կարա նման գերտերությունը, նման խնդիր վերցնել իրեն վրա, որ առնվազն գոնե 5 տարով ապահովելու է մարդկանց համար խաղաղ կյանք, բայց դեռ 2 տարի չանցած արդեն մարդիկ հայտնվել են բլոկադայի մեջ, արդեն դիտում եք, տեսնում ինչ որ փող համաձայնեցված, ինչ որ գործողություններ եք տեսնում, եւ եթե այո, ում է, ու միջև են տեսնում այդ ամենը, ինչ որ միտում չենք տեսնում, բայց քանի որ անվտանգության խորհրդի քարտուղարը որ ասել է Միջանցք են մեզանից ուզում, միութենական պետություն են բանանում, ուզում մեզ Հայաստանը մտնի միութենական պետության մեջ, բայց դե արձագանքն էլ տեսել ենք, որ ոչ թե հերքերեն, այլ աչոտ են ուզել, ասել են պետքա բան տաս, պատասխան տաս, տենանք այդ ոնց որտեղ ենք ասել, ոնց ենք ասել, չգիտեմ, այս ձևի խառը վիճակա, բայց այսօր մենք տեսնում ենք, որ ոչ թե այսօր, այլ հենց այդ բանից հետո, այդ երակողմ այդ համաձայնագիրը կնքելուց հետո մենք տեսնում ենք, որ առաջին իսկ օրվանից էլ խախտում է գնում, բռնած խծապերտից, հին թաղերից եկած փարուխնա, քարագլուխնա, չգիտեմ, դե տարբեր ժամանակահատվածներում գիտեք, որ մարդիկ են սպանել, են ջուրը սարքողին են սպանել, են տրակտորիստին են սպանել, եւ ոչ մի արձագանք չկա Հայաստանի հանրապետքում Ռուսաստանի Դաշնության դեսպանատին ու չի դնում այս կառավարությունը, Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն ինչի համար գնանք, եթե անձամբ Հայաստանի Հանրապետության վարչապետը անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահին ասել է Միջանցքը փակ է։ Հիմա այստեղ ի՞նչ եք պահանջում։ Հիմա այստեղ պահանջում ենք, որ միջոցներ ձեռնարկեն, որպեսզի միջանցքը բացվի։ Գոնե հումանիտար ինչ որ մի բան հասցնեն, արդեն մանկական այդ սնունդն էլ չկա, արդեն դեֆիցիտ է, ոչ մի ձևի բան չկա։ Ինչ որ ձևով պատրաստվում եք, չգիտեմ, նամակ փոխանցել, հանդիպում պահանջել, այդ պահանջը ո՞նց եք փոխանցել։ Չէ, որ սենց տեսնում ես, ստե կարանք հանդիպում պահանջենք, ստե սաղ լրիվ նախատոնական տոնական միջոցառումները, ասես կարող մարդել չեն ընդհանրապես, չէ՞, ուղղակի եկել ենք ակնկալիքով եկել, որ հանգիտեք մարդ չկա, համելեք։ Եկել եք այն ակնկալիքով եկել, որ լրատվամիջոցների միջոցով էլի մեր բողոքի ձայնը կփոխանցվի ու համապատասխան միջոցներ կձեռնարկեն, էսա, ու քննի հանգուցալուծումը տեսնում, ի՞նչ է կարծում, ոնց հնարավոր բացել ու ուժի գործադրման բանակցությունները, ո՞նց։ Դե Միջանցքը, եթե այս ձևի շարունակվի, նա դա տանում է պատերազմի, միանշանակ տանում է պատերազմի, եթե այնտեղ, չգիտեմ, ճակետավոր էկո բաներ են եկած, դե ասում են էկոլոգիայի եկել ենք խախտումներ կատարում, բայց դե եթե լսել եք, այդ Կաշենի գործարանն էլ են արդեն դադարեցրել է իրեն աշխատանքը, միջազգային դիտորդներ են հրավիրել, որպեսզի գան ստուգումներ իրականացնեն, բայց արդեն 19-րդ օրն է, էլի ամեն դեպքում մենք
մեր հայրենակիցները Արցախում ինչի առաջ են այս պահին կանգնած, այսքան օր շրջապատված լինելով, ինք էլ ասում եք այստեղ նախատոնական դրամատուրգ։ Դե ասում ենք էլ ինչի առաջ, առաջին ամենավատ բանը այն է, որ ծնողները երեխեքը իրարից հազարավոր մարդիկ կես են մնացածը ու գոնե այդ ուղությունով չեն բանանում միջոցներ ձեռնակում։ Այնա Հայաստանի Հանրապետությունից գիտեք, մարդիկ ավտոերթով գնացել են, դե ասել են, որ նվերներ տանեն, հասցնեն են երեխեքին բանին, էլի ոչ մի ձևի չեն աջակցում։ Կա տարբեր ձևի խնդիրներ, կա վառելիքի խնդիրներ, կա արդեն դիզվառելիքի խնդիր, կա բենզինի խնդիր, կա սա խնդիր է էլի։ Իսկ մինչև երբ եք պատրաստվում ստեղ մնալ, ինչ-որ մեկը իջնի, ինչ-որ մեկը մի բան ասի։ Կփորձենք էլի, բայց ինչքան գիտեմ, որ դա չի, մարդ չկա։